Հենց սա է մեր ձևը՝ աջակից լինել տաղանդավոր հայերին, որպեսզի իրենք վստահ լինեն, որ իրենք պիտանի են իրենց երկրին։ Մեր ձևով ժողովրդական շարժման համար շատ կարևոր է կրթության զարգացումը մեր երկրում։ Հենց մենք ստացանք այդ ինֆորմացիան, որ երիտասարդները պիտի մեկնեն Սինգապուր, շատ արագ արձագանքեցինք։ Ես եկա Գյումրի, ծանոթացա տիկին Անժելայի հետ, ինքը մեզ ներկայացրեց, թե ինչքան մեծ պոտենցիալ ունեն երեխաները, բազմիցս մասնակցել են Եվրոպայի առաջնությունների և հիմա ընձեռնվել է այդ հնարավորությունը նաև Սինգապուրում աշխարհի օլիմպիադային մասնակցել։ Ես ոչ թե պարզապես կարևորում եմ նման աջակցությունները, այլ պարտադիր եմ համարում, որպեսզի երիտասարդների կողքը, տաղանդավոր երիտասարդների կողքը կանգնած լինենք իրենց ուղու ամենասկզբից։ Միջազգային օլիմպիադային մասնակցությունը մեզ հնարավորություն կտա Հայաստանը ներկայացնել միջազգային հարթակներում և հուսով ենք, որ լավ կներկայացնենք և հաղթանակով կվերադառնանք, ինչպես արել ենք անցած տարի մեր Smart Sort նախագծով, ստանալով ոսկե մեդալներ։ Ես համարում եմ, որ Գյումրին շատ մեծ պոտենցիալ ունի, մենք էլ մեր կողմից, մեր ձևով պիտի միշտ աջակից լինենք և թև ու թիկունք լինենք մեր տաղանդավոր երիտասարդներին։